Հորները 5 տարեկան է։ 5 տարի առաջ, 2004 թվականի հունիսի 1-ին, ARTN հեռուստաընկերության ուղիղ եթերով առաջին անգամ հեռարձակվեց Corner տեղեկատվական ժամանցային ծրագիրը։ Լավ հիշում եմ, որ ծրագիրը նվիրված էր երեխաներին, քանի որ հունիսի 1-ը երեխաների պաշտպանության միջազգային օրն է։ Մեկ էլ հիշում եմ, որ հենց ծրագրի ժամանակ ուղիղ եթերում տեղից պոկվեց եւ վայր ընկավ դեկորը։ Ես բոլորովին չզարմացա, միայն ժպտացի եւ ասացի, որ դա լավ նշան է։ Բարի երեկո, երեկոյան ժամը 8-ն է եւ ըստ ավանդույթի ձեր էկրաններին Corner ծրագիրն է։ Այս ժամանակվանից եթեր են գնացել հարյուրավոր Corner-ներ։ Ծրագրի սահմաններում ստեղծվել են ամենաբազմազան թեմատիկայի, հեռուստատեսային ժանրերի ուղղությունների 1 տասնյակից ավելի հաղորդաշարեր։ Տեղեկատվական, երաժշտական, ժամանցային, մանկական, բիզնեսային, գիտությանը, մշակույթին եւ արվեստին նվիրված։ 5 տարիների ընթացքում Corner-ի տաղավարում հյուրընկալվել են հարյուրավոր հյուրեր հայրենիքից եւ Սփյուռքից։ Ձեր կերելով մեր հայրենակիցների հարգանքն ու վստահությունը, Corner Production-ը այժմ կարողանում է զբաղվել նաև շոու բիզնեսային նախագծերի իրականացմամբ, կազմակերպելով համերգներ, ներկայացումներ եւ շոուներ։ Այսօր կարելի ասել, որ Corner-ը կայացած ծրագիր է, ունի իր հանդիսատեսը։ Զգացողությունն այնպիսին է, որ սա մեր զավակն է։ Ես չէ որ պետք է գովեմ Թակուհուն, նրա պահվածքը կամ մեր սիրելի հերոստատիտողները դա բավականաչափ անում են։ Այնուամենայնիվ իսկապես ես կարծում եմ, որ Թակուհին իր տեղում է եւ ճիշտ է գտել իր ծրագիրը, ծրագրի եւ ֆորմատը եւ ուղղությունները, խորագրերը եւ գտել այն ճիշտ ինտոնացիան, այն ճիշտ տոնը, որով շփվում է հերոստատիտողի հետ։ Corner-ի հաջողությունը կայանում է նրանում, որ Թագուհին ինքը կյանքում միշտ ունի անսպառ ինքնազարգացման մղում եւ չի վախենում ավելորդ քայլ առաջ գցել։ Այստեղ շատ մեծ դեր ունի ոչ միայն Թագուհի Վարդանյանը, նաեւ Արսեն Վարդանյանը մեծ դեր ունի, ինչու՞ չէ նաեւ Գանեն, Թագուհի մաման շատ մեծ դեր ունի։ Եվ ամնամեծ դերը կարելի ասել Տիգրանինն է։ Հաջողությանն են նպաստում նաև այն, որ Corner-ը շատ ճկուն ծրագիր է։ Այն բաղկացած է տարբեր հաղորդաշարերից, և ամեն օր, շաբաթվա ամեն մի օրը այն ունի իր հանդիսատեսը։ Իհարկե, ինչ որ փոքրիկ մասով նաև իմ այս Թագուհու համար այս 5 տարիները եղել են նվիրման տարիներ։ Նա ամբողջությամբ տրվել է այս ծրագրին և ըստ էության ամեն ինչ ենթարկել է Corner-ին։ Ինչ կար ձերքիս տակ այն ժամանակ, երբ մտածում էի նոր ծրագիր ստեղծելու մասին։ Անկեղծ ասած, շատ բան չկար։ Ես չունեի մասնագիտական կրթություն, չկար խմբագիրներից, ռեժիսորներից, մոնտաժողներից եւ այլ հեռուստատեսային մասնագետներից կազմված աշխատախումբ եւ այլն եւ այլն։ Բայց կողքիս էր հայրս, իր հսկայական փորձով։ Մայրս, իր հայրենի փայլուն իմացությամբ, ոգևորությանը աղբյուրը, ամուսինս եւ զավակներս, եւ իհարկե կար մեծ ձգտում եւ հավատ սեփական ուժերի հանդեպ։ Անկեղծ ասած, ինչպես եւ յուրաքանչյուր ծնող կաներ, ես նույնպես անհանգստացա։ Անհանգստացա ոչ թե նրա համար, որ կասկածում էի Թագուհու ընտունակությունների կամ գիտելիքների վրա։ Անհանգստացա, որովհետեւ ամենօրյա հերոստատեսային ծրագիր, այն էլ ուղիղ եթեր անելը դա հեշտ բան չի։ Ես գիտեմ, որ այդպիսի ծրագիր անելու համար առնվազն մի ամբողջ խմբագրություն է պետք, մարդիկ, որոնք պետք է գրեն, մարդիկ, ովքեր պետք է պատրաստեն ծրագիրը, իսկ այստեղ նման պայմաններ չկային, չնայած նաև չէի ուզում, որ
թագուին կորցնի այդ հնարավորությունը, որովհետև շատ վաղուց գիտեմ նրա այդ նպատակի մասին, այդ նրա մեջ այդ ձգտումը միշտ տեսել եմ հեռուստատեսություն, թատրոն, արվեստ, ինչևից է, ես իմ մտավախությունների մասին ասեցի իհարկե, բայց որոշում կայացրեցինք, որ դե պետք է աշխատել, պետք է կարողանալ այդ դժվարությունները հաղթահարել։ Իմ նպատակն էր ստեղծել թեթև հաճելի ժամանցային ծրագիր, որպիսի մարդիկ աշխատանքից տուն վերադառնալուց հետո կարողանան հանգստանալ, թոթափվել հոգսերից եւ մտածմունքներից։ Մի խոսքով հաճելի երեկո անցկացնել։ Սեփական փորձից գիտեմ, որ յուրաքանչյուր մարդ ուզում է ունենալ հանգստի մի անկյուն։ Հենց այդ պատճառով էլ ծրագիրն անվանեցինք Corner։ Առօրյա հոգսերը համակել են բազմազբաղ ապրող, կյանքով ապրող մեզ բոլորիս։ Կյանքը երում է, եւ կյանքի բուրըն ընթացքը պահանջում է ամեն տեսակի հոգսերին ու խնդիրներին նայել թեթև։ Ասել է թե հանգստի անկյուն ունենալ։ Բարի երեկո, եթերում Corner-ն է, եւ մոտակա 30 րոպեն ես ձեզ առաջարկում եմ անցկացնել մեր անկյունը։ Անցավ մի որոշ ժամանակ, ես տեսա, որ չէ, կարողանում ենք հաղթահարել, եւ ավելին գնալով ոգևորությունը մեծանում էր, նոր գաղափարներ էին ծնվում, եւ նույնիսկ այդ սկզբում կես ժամ էր ծրագիրը, այդ կես ժամը սկսեց չբավականացնել։ Աշխատում էինք ոգևորությամբ, մեկը մյուսի ետևից ծնվում էին նոր հաղորդաշարեր, նոր խորագրեր, կինո Վիկտորինա, պատմական տարեթվերի օրացույց, աստղագուշակ, բեմահարթակ, մանկական Corner, պատմություններ, հետագայում նաև Corner Music, Corner Shop եւ իհարկե նաև բազմագիտակ, որն այնքան սիրվեց, որ մինչեւ օրս էլ շարունակվում է։ Այո, կյանքն անցնում էր լարված, բարձր ռիթմով։ Ամենօրյա աշխատանք խորագրերի, նյութերի ընտրության, սցենարների, տաղավարի ձևավորման եւ ի վերջո ծրագիրը վարելու եւ սեփական ոճի մշակման վրա։ Հայրս, մայրս եւ ամուսինս իհարկե շատ էին օգնում։ Հիմա, երբ արդեն բավականաչափ ժամանակ է անցել եւ տանը ամեն մարդ գիտի իր անելիքը, գիտի իր պարտականությունը, թե ծրագրի վերաբերյալ, թե առասարակ ընտանիքի սովորական կյանքը առաջ գնալու, հիմա բավական հեշտացել է այդ առումով, այլև 5 տարի առաջ։ Ահա որ լարված վիճակ էր, դա պատմելու բան չի, երևի թե բոլորն էլ կհասկանան ինչ է տանը տիրում, երբ կա նորածին երեխա և կա մյուս նորածին, այսինքն Corner-ը, որը պիտի ծնվեր, եւ դժվար էր, ահա որ դժվար էր, հատկապես այն առումով, որ գիտեք, անկուն գիշերներ կապված երեխայի հետ, անկուն գիշերներ կապված հենց ծրագրի հետ, հաճախ մինչև կես գիշեր քննարկումներ, բուրըն քննարկումներ, երբեմն այդ քննարկումները ավարտում էին բանավեճերով, տարաձայնություններ, համաձայնություններ, մի խոսքով բուրըն լարված մի վիճակ էր։ Թագուին աշխատում էր մոտարապես 14-ից 16 ժամ, օրը պատրաստում էր տեքստերը, մտածում էր ծրագրի բովանդակության մասին։ Մենք էլ Թագու հայրը, ես ինչ-որ չափով փորձում էինք օգնել, մասնակցել մեր լուման ներդնել հաղորդմանը լավ սկիզբ տալու համար, դե էլ չեմ ասում կողքից երեխաները, տան հոգսերը եւ այլն։ Բայց փառք Աստծո, ես շնորհակալ եմ Թագուշիկից եւ բոլորից, որ կայացավ այն, ինչ ուզում էր իմ բալիկը, ստեղծվեց լուսավոր, սիրուն մի անկյուն իսկապես։ Եվ այսպես պատմեմ իմ եւ իմ ընտանիքի մասին։ Ես Թագուի Վարդանյանն եմ, Corner ծրագրի հեղինակն ու վարողը։ Դա այդքանը դուք էլ գիտեք, գնանք ավելի ետ, դեպի անցյալ։ Սա մայրս եւ հայրս են, երիտասարդ եւ ռոմանտիկ։ Մայրս հայոց լեզվի, գրականության և բանահյուսության մասնագետ է։ Նա է իմ անփոխարինելի խորհրդատուն գրագետ խոսելու, նաև շարժու ձևի, հագուկապի, մի խոսքով արտաքին տեսքի հարցերում։ Իսկ սա ձեզ ծանոթ Արսեն Վարդանյանն է, հայրս, առանց որի Corner ծրագիրը դժվար թե այսօր նշեր իր 5-ամյակը։ Հայրս շատ բան է արել իմ ծրագրի կայացման համար։ Հատկապես սկզբնական շրջանում, երբ ես ինքս դեռ որոնումների մեջ էի, ինձ շատ օգնեց այն, որ կողքիս կար փորձառու և գրագետ մարդ։ Մասնագիտությամբ ռեժիսոր է և դերասան։ Աշխատել է Երևանի Պատանի հանդիսատեսի թատրոնում որպես ռեժիսոր, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունում մշակույթի բաժնի ավագ սպա, Հայաստանի Հանրապետության Պետական ֆիլհարմոնիայում որպես գլխավոր ռեժիսոր, դասավանդել է Երևանի Թատերական ինստիտուտում։ Հայրս շատ պահանջկոտ է եղել մեր հանդեպ, նկատի ունեմ ինձ և քրոջս, Սոնային։ Գովեստներ չի շռայլել,
բայց երբ հաջողություններ էինք ունենում, ես զգում էի, որ նա հպարտանում է մեզնով։ Սա էլ ես եմ և քույրս, Սոնան, իմ ամենամտերիմ մարդը, մեր մանկության ուրախ և անհոգ օրերին։ Առհասարակ մանկության տարիների մասին կարող եմ խոսել և պատմել անվերջ, որովհետև դա իսկապես հետաքրքիր իրադարձություններով, տպավորություններով և բարի մարդկանցով լեցուն օրեր էին։ Մանկությունից այնքան հարուստ հուշեր ունեմ, որ դրանք կուղորթեն և ուշ կտան ինձ ողջ կյանքում։ 7 տարեկանից սկսեցի հաճախել Չայկովսկու անվան երաժշտական դպրոցը, որից հետո ընդունվեցի Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ջութակի բաժին։ Հետո 2 տարի էլ սովորեցի ասպիրանտուրայում, կամերային նվագախումբ բաժնում։ Ուսման տարիներին մասնակցեցի բազմաթիվ համերգների, ուսանողական ներկայացումների և հյուրախաղերի։ Նվագում էի Մեծ Նոհան Դուրյանի ղեկավարած նվագախմբում։ Եվ հավանաբար կյանքս այդպես էլ կընթանար, բայց փոքր ժամանակվանից ես ձգտում էի բեմ դուրս գալ, խաղալ, երևալ։ Եվ այդպիսի փորձեր եղան։ (1981) թվականին խաղացի գլխավոր դեր Գենադի Մելքոնյանի «Թղթե օդապարուկի օրը» ֆիլմում։ У тебя прическа не получилась, шпилька торчит. Может, все-таки встанешь? Опоздаешь. И охота. Կատարեցի փոքրիկ դեր հայրիկիս ներկայացման մեջ։ 1992-ին մասնակցեցի մոդայի ցուցադրմանը և ճանաչվեցի տարվա լավագույն մոդել։ Նաև շատ պատահական հայտնվեցի հեռուստաէկրանին, որպես 220 վոլտ ծրագրի վարող։ Վարեցի ընդամենը 1 ծրագիր, բայց նույնիսկ այդ փոքրիկ փորձը ինձ հետագայում շատ օգնեց։ Ամեն ինչ փոխվեց, երբ հանդիպեցի ապագա ամուսնուս, Տիգրանին։ Նա մասնագիտությամբ տնտեսագետ էր, լավ խոսում էր անգլերեն և առհասարակ իր մտածելակերպով տարբերվում էր ինձ շրջապատող մարդկանցից։ Մեր առաջին զավակը Էրնեստը ծնվեց Երևանում։ 2000 թվականին ընտանիքով տեղափոխվեցինք Ամերիկայի Միացյալ Նահանգներ և սկսվեց մեր հոգսաշատ, բայց նաև արկածային և հետաքրքիր կյանքը։ Ես անսպասելի հայտնվեցի Լոս Անջելեսի հայկական հեռուստատեսությունում՝ Paradise Studio, Z Project, Monarch Production և ի վերջո ART-ը։ Ես ամբողջովին ներգրավեցի հեռուստատեսային գործունեության մեջ, հասցնելով իմ զբաղվածություն այն աստիճանի, որ ստիպված եղա հրաժեշտ տալ բազմաթիվ աշակերտներիս, որոնց հետ ջութակի և դաշնամուրի դասեր էի անցկացնում։ Չմոռանամ նշել, որ հենց այդ ժամանակ, Կորնր ծրագրի սկսելուց ընդամենը մի քանի ամիս առաջ, ծնվեց մեր երկրորդ զավակը, Միքայել Արսենը։